5 տարի առաջ ասում էին, որ ժառանգությունը հարց լուծող չէ, փոքրամասնություն է, իր ձայնը դեղ չի հասնում։ Լսենք հիմա Հայաստանի շարքային քաղաքացուն, լսենք ժողովրդի ձայնին։ Սա մեր անձնական ջերմոցն է, որտեղ աճացնում ենք լոլիկ եւ վարունգ։ Անցյալ տարվա հիմնական մեր խնդիրներից մեկը հանդիսանում էր հենց հիմնականում թուրքական պամիդորի ներկրումը, որ մաքսանենք ճանապարհով էր գալիս։ Դիմեցինք ժառանգության կուսակցությանը Արմեն Մարտիրոսյանին, որը շատ սրտացավ մեր կողքին կանգնեց եւ այդ հարցին տվեց որոշակի լուծում կառավարության մասշտաբով։ Մենք շատ գոհ ենք ժառանգության կուսակցությունից, որտեղ մեզ աջակցեցին մոտավորապես 2 ամիս Հայաստան չի ներկրվել թուրքական ապրանք։ Ինձ համար մեծագույն պատիվ է այսօր իմ զորակցության խոսքը հայտնել Զարուհի Փոստանջանին։ Զարուհին այն մարդն էր, ով ուղակի քանդելով իր առջև գոյացող նորանոր պատերը հասնում էր ինձ եւ անազատության մեջ գտնվելուս ամեն օր ու գիշեր պատրաստ էր իր անվերապահ աջակցությամբ, նվիրումով կանգնել մեր գաղափարների, մեր երազների, մեր հույսերի կողքին։ Ես ակնկալում եմ Զարուհու հաղթանակն ու նաև այդ հաղթանակի ամբողջնումը նրա, ուրեմն պատգամավորության ողջ ժամանակահատվածում առաջիկա տարիներին։ Անցյալ տարի ամառը, որ սկսվեց այս ապամոնտաժման պրոցեսը կրպակների հետ կապված, ժառանգություն կուսակցությունը միանգամից արձագանքեց ու Ստոպա Սաֆարյանի շնորհիվ իրանք առաջի օրվանից մեր կողքին կանգնեցին ու չթույլատրեցին, որ ապամոնտաժեն մեր կրպակը։ Իրա շնորհիվ Ստոպա Սաֆարյանի մենք մինչև հիմա աշխատում ենք ու չեմ կասկածում, որ իրանք միշտ էլ կարձագանքեն մեզ։ Շենքի հետևում գտնվում է այդ որտեղ որ ձեթոճար են արտադրում, անտանելի հոտը, հոտից խեղդվում ենք։ Մինչև այդ շատ ենք բողոքել, ոչ մեկը չի ընթարացել, մեր հարցին լուծում չի տվել, բայց Բախշյանին դիմելուց հետո որոշ փոփոխություն կա։ Տիկին Բախշյանն էլ առաջի պատգամավորն է, որ երեսը մենք տեսել ենք բնակիչներով։ Մենք ունենք պատգամավոր, որին ոչ ճանաչում ենք, ընտրությունից հետո ոչ մի անգամ մեր պատգամավորին մենք չենք տեսել, որ մեր կենցաղային հարցերով դիմենք իրեն։ Սրանից մի քանի տարի առաջ այս տարածքը հանձնել էին որպեսի գարաժ պատրաստվի, գարաժների շինարարության համար հանձնել էին ինչ-որ մարդկանց։ Դիմել ենք բնակիչներով ժառանգության կուսակցությանը, հանձինս Արմեն Մարտիրոսյանի, եւ ստացել ենք դրական լուծում։ Այի շնորհիվ Արմեն Մարտիրոսյանի ժառանգության կուսակցությանը, որ մեզ աջակցեցին, հիմա ունենք մեր կանաչ հայաթը, մեր կանաչապատ տարածքը մնաց կանաչապատ տարածք։ Վանաձորից եմ, դեղագործական ընկերության տնօրեն եմ։ 2010-11 թվականների ընթացքում մասնակցել եմ մի շարք պետպատվերով մրցույթների, դեղերի շուկայում։ Իմ ընկերության հանդեպ խոշոր դեղագործական ընկերության կողմից կիրառվել է դեմպինգ 11 դեպքում։ Դիմել եմ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովին, ազգային ժողովի ժառանգություն խմբակցության միջոցով։ Մրցույթների մի մասը անվավեր է ճանաչվել, դատական պրոցեսներ են սկսվել։ Ստյոպա Սաֆարյանը եւ Անահիտ Բախշյանը այդ գործընթացի ընթացքում ինձ մեծ օգնություն են ցուցաբերել իմ բիզնեսը փրկելու հարցում։ Ես շնորհակալ եմ ժառանգություն խմբակցության պատգամավորներից փոքր ու միջին բիզնեսի շահերը պաշտպանելու հարցում։ Իմ անունը Սինգա Ավանյեսովա, ես Եգեոտ Մասիվի բնակիչն եմ։ Այս այգին միշտ եղել է մեր մանկության եւ ամենահետաքրքիր տարածքը։ Մի օր մենք նկատեցինք, որ սկսվել է շինարարություն, բոլորս բացացանք հայվաններով, սկսեցինք պայքարել, որ ծառերը չկտատեն, որովհետև շատ մեծ քանակությամբ ծառեր կան այգում, եւ վիշապաքարեր ունենք, որը մոտավորապես 4000 տարվա պատմություն ունեն։ Մենք կցեցինք Facebook մեր հայտարարությունը, որ մեզ օգնություն է պետք, եւ
Աղջիկները արձանագրեցին ժառանգության կուսակցությունը և շնորհիվ ժառանգության պատգամավորներին Ստեփան Սաֆարյանին, Զահ Փոստանջանին և Անահիտ Բարշյանին մենք կարողացանք տեղ կայնել վիշապի պորակին։ Շնորհակալություն եմ հայտնում իրենց։ Ժառանգությունը վերջի 5 տարիների ընթացքում ազգային ժողովում լուծել է քաղաքացիական հազարավոր հարցեր։ Դա եղել է մեր բադիվը և բարդագանությունը, բայց դա բավական չէ։ Հիմա վստահության ձեռքով ժառանգությունը գալիս է ձեզ հետ միասին լուծելու ազգի և պետության մեր հարցը։